է։ Վերջին շրջանում պարոն Փաշինյանի կողմից հայտարարությունները արվում էին Facebook սոցիալական ցանցով, ու այդ փաստը բավականին մեծ քննադատության արժանացավ, հատկապես այն բանից հետո, երբ նա վարչապետ ընտրվելուց հետո սկսեց այդ քայլերը շարունակել, ու կառավարական տան ցուցադրություններ ցույց տվեց կառավարական տուն Facebook-յան իր էջում, եւ դա կարծիքով ստրատեգիական խնդիր կարող է առաջ բերել։ Արդյոք վտանգավոր չէ այդ ամենը շարունակելը, եւ որպես լրագրող ինչպիսի տեսակետ ունեք այդ փաստի հետ կապված։ Ճիշտ ասած, չեմ մտածել դրա մասին եւ այդ մտահոգություններին էլ տեղյակ չեմ, բայց կարող եմ ընդհանրապես այս պահին սեփական տրամաբանությամբ ասել, իսկ ինչու ոչ, իսկ ինչու մարդիկ չիմանան, թե որտեղ են ապրում ղեկավարները, իսկ ինչու դա այդպես գաղտնիք մնա եւ այդքան խորհրդավոր մնա։ Ես ամբողջ ամեն անգամ Երևանով անցնելիս Պրոշյան փողոցով մոտավորապես ուզեցել եմ պատկերացնեմ ինչ է կատարվում այս պատերից ներս, եւ դա այնքան անհասանելի, նույնիսկ երևակայությունը չի բավարարում, որ պատկերացնես, թե ինչ է կատարվում այդ պատերից ներս, ինչպես են ապրում, ինչ տներ են եւ այլն, ինչ միջավայր է, ինչ մթնոլորտ է։ Իսկ ինչու մարդիկ չիմանան։ Ես երբ որ այս առիթով չէի ներս մտել ու չգիտեի ինչ է, նախկինում շատ մեծ հաճույքով կնայեի, շատ մեծ հետաքրքրությամբ կնայեի, թե ինչպես են դասավորված, կամ նույն տունը ինչպիսին է, որտեղ բնակվում է վարչապետը, ի վերջո այդ տարածքը պետությանն է, եւ այդ տարածքը սպասարկվում է բյուջեի, ասել է թե ժողովրդի միջոցներով, եւ գաղտնիք պահել եւ ինչ որ անվտանգություն առաջ բերել։ Առնվազն մենք տեսնում ենք, որ իմ ամուսն ու վարչապետ լինելուց հետո անվտանգության հետ կապված բազմաթիվ նորարարություններ են մտել, եւ ի պատիվ անվտանգության տղաների նրանք այս պայմաններում նույնպես կարողանում են պրոֆեսիոնալ ձևով պահել վարչապետի անվտանգությունը, այսինքն դարձնել այդքան անհասանելի պատճառաբանություն բերելով անվտանգությունը, դա էլ ճիշտ չէ, եւ հակառակը արդեն ապացուցվել է։ Պարզապես այսպիսի մի խնդիր էլ կա, այդ ամենի տեղի ունենալուց ընդամենը մի քանի օր առաջ Ցուկերբերգին հենց Ամերիկայում երկար ժամանակ հարցաքննում էին, քանի որ Facebook սոցիալական ցածը այդքան էլ պաշտպանված չէ, ու տվյալների վաճառքը այնտեղ ավելի մեծ է։ Խոսքս վերաբերում այն փաստին, գուցե ուրիշ ցանց ընտրվի այդ ամենը տարածելու համար, եւ ոչ թե Facebook սոցիալական ցածը։ Չեմ կարծում, որ այդտեղ մտահոգվելու է, այսինքն ինչը պիտի վաճառեն, տվյալները ինչը պիտի վաճառեն։ Նույնիսկ կապի հաստատումը կարող է խնդիր առաջացնել, եթե այդպես նայենք, մենք պետք է տանից ընդհանրապես դուրս չգանք, կամ տանից մտնենք մեքենա, մեքենայից որևէ տեղ, ընդհանրապես